Շնորհակալություն։ Ես օգտվելով առիթից, որ կառավարության ներկայացուցիչները նույնպես ներկա են, ես այս թեմայով ուզում եմ երկու հարց բարձրացնել, որը ըստ էության 3 հարց ու պատասխանի ընթացքում քննարկվեց։ Նախ կարծում եմ, որ մենք պետք է լրջորեն նայենք, թե ինչքանով է սահմանամերձ բնակավայրերի նկատմամբ մեր տարվող քաղաքականությունը արդյունավետ, որովհետև սահմանամերձ բնակավայրերը ցավոք սրտի շարունակում են դատարկվել, եւ ընդ որում արտագաղթը այստեղից երկու ուղությամբ է՝ նախ մի ուղությունը հանրապետության դեպի ավելի խոշոր բնակավայրեր եւ մյուս ուղությունը սովորական ուղությունը, ցավոք սրտի սովորական դարձած Հայաստանի հանրապետությունից դուրս։ Եվ երեք պարոնայք կառավարության անդամներ, պարոն Սարգսյանը հարց բարձրացրեց, որը ճիշտն ասած կարծում եմ շատ հրատապ է, մասնավորապես կան արտադրական ձեռնարկություններ, որոնք գտնվում են անմիջապես սահմանի վրա, հայ-ադրբեջանական սահմանի վրա, եւ պարզվում է, երբ որ գնում են այդ ձեռնարկությունների ներկայացուցիչները բանկերից վարկ վերցնելու, նրանց ոչ միայն ավելի ցածր տոկոսով չեն վարկ տրամադրում, այլև ընդհակառակը տոկոսը բարձրացնում են, պատճառաբանելով, որ դուք ռիսկային գոտում եք, ցանկացած արկի ձեր ձեռնարկությունը կարող է փլուզվել, ավիրվել, եւ այդ ձեռնարկությունները սովորականից առնվազն մի քանի տոկոսով ավել վարկ են վերցնում։ Ես կարծում եմ, որ սա մի թեմա է, որը շատ հրատապ կերպով պետք է քննարկվի։ Տարբերակներից մեկը առնվազն առաջին բանը, որ գալիս է մտքին, հետևյալն է, որ կառավարությունը առնվազն այդ ավելացող ռիսկային մասը վարկերի տոկոսադրույքների պետք է սուբսիդավորի։ Սա մինիմում տարբերակն է, որ մենք կարծում եմ պետք է քննարկենք։ Իհարկե, եթե կարողանանք ավելին անել, շատ ավելի լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։